ինչ է կարծում, որքանով երկարատև կարող է լինել պատերազմը, եւ ճիշտ ինչ է ձեր կարծիքով, որն է իրենց վերջնական նպատակը, ինչ է ուզում հասնել։ Գիտեք, նախ իրենց այս փուլի նպատակը առաջին պլան դախողվել է հարցանալու, այսինքն նրանք փորձել են երկու կողմերից մտնել Ղարաբաղ եւ ըստ էության կարելի չկասկածել, եթե այդ երկու անցումը ստացվեր, կհետևեր դրան կենտրոնից հարձակումը Ստեփանակերտ քաղաքի վրա։ Բայց քանի որ մեր զորքերը կարողացել են եւ Հարավում եւ Հյուսիսում ներխուշման փորձը ստացեցնել, արդեն նրանք ըստ էության հասկացել են, որ պլանը չի հաջողվում իրականացնել։ Ու նրանց հայտարարությունը, որ մենք միակողմանիորեն զինադադարի պատրաստ ենք, նաեւ սրա հետ էր կապված, որովհետեւ նրանք հասկացան, որ իրենց նպատակը չիրագործվեց եւ իրենց դադար կարող էր պետք լինել իրավիճակը վերլուծելու եւ նոր հարցակում դերնարկելու համար։ Բայց այստեղ խնդիրը եկեք մի ճիշտ հասկանանք։ Այս վերջին երկու տարում մենք այս իրավիճակի մինի տարբերակները անդադար ունեցել ենք։ Այսինքն հարցակվել են, ճնշել են մեր զորքերը, դիրքերը, մի շաբաթ, 10 օր, մի ամիս, երկու ամիս հանգստացել են եւ նորից կրկնվել է։ Հիմա ռազմաքաղաքական իրավիճակը այսպեսին է։ Եթե մենք օրինակ այս պահի դրությամբ ինչ իրավիճակ կա, այս պահի ստատուս քվոյի շրջանակներում զինադադար հաստատեցին, իսկ որտեղ է երաշխիքը, որ 3 օրից նույն բանը չի կրկնվում։ Ենթադրենք, մենք ապրիլի 1-ի բոլոր դիսկերը յետ գրավեցինք նաև հարավային ուղությամբ եւ այդ դրությամբ, այդ ստատուս քվոյով հաստատեցինք զինադադար։ Էլի որտեղ է երաշխիքը, որ մի շաբաթ հետո այս հարցակման փորձը չի լինելու։ Հիմա հետեւաբար ո՞րն է լուծումը։ Ղարաբաղում Ղարաբաղի ժողովուրդը շարքային քաղաքացիներ հետ երբ որ շփումներ են տեղի ունենում, կարծես թե կա մի այսպիսի տեսակետ, որ պետք է այս փուլում ամեն ինչ անել Ադրբեջանի տարածքային լուրջ կորուստներ պատճառելու համար, որպեսզի գոնե մենք երաշխիք ունենանք, որ այդ իշխանությունը Ալիևը շոկից գոնե մի տարի դուրս չի գա։ Դա չի հասկանում եք իրավիճակն էսպի, այսօր զինադադար արեցինք, հավ ասենք 3 օր կամ 4 օր կտեվի։ Այո, անկախ տեվի, հետո մի շաբաթից նորից նույն իրավ, մենք սա պետք է հասկանանք։ Այսինքն այլ 2 տարի այս բանը մենք կրկնվում է Մովսեսում, Այգեպարում, Նոյեմբերանում, Ղարաբաղում, բոլոր հնարավոր տեղերում։ Այսինքն ստեղ խնդիրը դեպքերն է, որ քանի որ արդեն ռազմական գործողությունները մեկնարկել են, մեր ռազմավարական նպատակը Ղարաբաղում, ça ասում եմ ես պաշտոնակ իշխանությունների տեսակետի մասին չեմ խոսում, մարդիկ քննարկում են ամեն օր այս հարցը։ Նրանք հասկանում են, որ պետք է շատ լուրջ եւ սուրճապելի տարածքային կորուստներ գրի Ադրբեջանը եւ շատ կոնկրետ խնդիր է դերում, որ պետք է կոնկրետ շատ բավականին տեսանելի քաղաք անցնի Լեռնային Ղարաբաղի ուժերի զինված ուժերի վերահսկողության ներքո։ Եվ երկրորդ, դիվանագիտական ճակատում կա այսպիսի մի խնդիր։ Մենք կարծում ենք, որ մենք պետք է Հայաստանի Հանրապետությունը պետք է շատ հստակ հայտարարի, որ Ղարաբաղի հարցով այլևս որևէ բանակցություն չի վարելու այնպիսի ֆորմատներում, որպես ներկայացված չէ Ղարաբաղը որպես լիարժեք կողմ։ Այսինքն այն բանակցային սեղանը, որտեղ քննարկվում է Ղարաբաղի հարցը եւ որտեղ Ղարաբաղի ներկայացուցիչը նստած չէ, բանակցություններում Հայաստանը ասելիք չունի։ Այսօր կարծում եմ, այս պետք է ֆիքսել մեկ ընդմիշտ, որևէ մեկ առանց Ղարաբաղի ներկայացուցիչի չպետք է իրեն իրավունք վերապահի քննարկել Ղարաբաղի հարցը։ Պաշինյան ուղղակի մարտակերտի Ղարաբաղի հարաբերության ճանաչումը։ Դե գիտեք, դա քայլերից մեկն է, բայց ես այսօրվա իրավիճակում շատ ավելի կարևոր եմ համարում, որ բոլորին եւ միանշանակ ակնհայտ լինի եւ պարզ, որ առանց Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի հանրապետության ներկայացուցիչի չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի հարցի որևէ քննարկում։ Սա միանշանակ բոլորը պետք է փոխի։ Պաշտպանության ԵՀԿ-ի երկրները նախագահ ելույթից հետո ինչ որ բան կփոխվի իրենց դիրքորոշումներում, իրենց վերաբերմունքում։ Ես անկեղծ ասեմ, ես վերջին 2 օրերին այդ շատ ճանապարհներին եմ եղել եւ ընդհանուր լրատվությունից ընդհանուր ասացիքո մարտակերտից եկել ու ներ տարածեցի մարտակերտում 2-3 դիրք կորցնելու, այնուհետև հետ վերադարձնելու հետ կապված։ Դիրքերի հետ կապված իմ խնդրանքը եւ հորդորն է, եկեք մենք հետեւենք պաշտոնական, այսինքն ռազմական գերատեսչությունների հաղորդակցությունը, որովհետև միայն նրանք են, որ ամեն օպե օպերատիվ իրավիճակին լավ լուր կարող եք ասել մարտակերտից։ Լավ նախաձեռնությունը մեր ձեռքում։ Գիտեք, թույլ տվեք, ես այսօր մտադիր եմ ազգային ժողովի հայտարարությունների ժամին հայտարարությամբ հանդես գալ, թույլ տվեք լավ լուրերը թողնել։